Azgain şov ve mezargonu haga hargeli gortsin girnir. Knarkumnere bavakanin burnen ve petarkir. Mara masa khuspets paymanagri masin, bats yes anrayastunem hamarum anradarnam mi khani keterin. Arachin hakakan aprankneri yetme yerkener artahanelu zamanak maksayin zevakepneri veratsum. Artahanman nermusman zamanak Կբերան մաքսային ձևակերպումները արդյունքում կկրճատվեն գործարարների համար ֆինանսական ծախսերը եւ ժամկետները կկատարվեն մաքսային ձևակերպումներ միայն դրոշմավորման ենթակա ենթակիզային ապրանքների հանդեպ ինչպես նաեւ Վրաստանի տարածքով ապրանքների տարածիկ փոխադրման ժամանակ երկրորդ տեխնիկական խոշնդոտների վերացում համապատասխանության գնահատման միասնական համակարգի կիրառում Հայաստանի Հանրապետության ԵԹՄ-ին միանալու մասին պայմանագրի համաձայն նշված պայմանագրի ուժը ուժի մեջ մտնելուց հետո Հայաստանի Հանրապետության տարածքում զուգահեռ կգործեն Հայաստանի Հանրապետության եւ Մաքսային Միության տեխնիկական կանոնակարգերը։ Վերջինս հնարավորություն կընձեռնի Մաքսային Միության տեխնիկական կանոնակարգերին համապատասխան գործունեություն իրականացնելուն անպատրաստ արտադրողներին սահմանված ժակետում ուսումնասիրել Եվ պատրաստվել նոր պահանջներին համապատասխան գործունեության իրականացնելուն։ Իսկ արդեն իսկ պատրաստ արտադրողին գործել իրենց կողմերին նախընտրելի տեխնիկական կանոնակարգերի համաձայն։ Ինչ վերաբերում է ԵԹՄ երկրներից արտադրանքի ներմուծմանը Հայաստանի Հանրապետության տարածք, ապա ներմուծողը Հայաստանի Հանրապետության տարածքը ներմուծի արտադրանքը առանց խոշնդոտների, քանի որ այն արդեն իսկ համապատասխանում է Մաքսային Միության տեխնիկական կանոնակարգերի պահանջներին։ Հայաստանի Հանրապետությունում գործող համապատասխանության գնահատման մարմնի կողմից տրված սերտիֆիկատը հիմք կհանդիսանա Հայաստանի Հանրապետության արտադրանքը ԵԹՄ երկրներում իրացնելու համար։ Հաջորդը՝ փոխադարձ առևտրում ոչ սակագնային կարգավորման միջոցների վերացում։ Միասնական շուկան ենթադրում է ոչ սակագնային միջոցների չկիրառում փոխադարձ առևտրում, այդ թվում արտահանման ներմուծման մասով սահմանվող թույլատրությունների, ծագման երկրի, հավաստագրի և նմանային միջոցների, որոնք կարող են ազդել փոխադարձ առևտրի վրա։ Առավել ցածր գնով հումքի հասանելիություն, մասնավորապես հանքահումքային ապրանքների իմաստով։ Եվրասիական տնտեսական միության երկրների կողմից կիրառվող արտահանման մակսատուրքերի վերացումը թույլ կտա հայկական արտադրողներին ավելի ցածր գնով հումքային ապրանքներ ինչը կապահովի միջազգային շուկայում հայկական ապրանքների մրցունակության բարձրացմանը։ Ներկայումս Ռուսաստանի Դաշնությունում գործում են արտահանման մակսատուրքի 704 ապրանքների հանդեպ, այդ թվում գազ 30%, նավթամթերք ոչ պակաս 40 եվրո տոննային, պլաստմասային հումք 6.5%, ալմաստի հումք 6.5%, հայտանյութ և թուղ 10%, մետաղ 5-15% և այլն։ Մուտք դեպի 170 միլիոն սպառող ունեցող եվրասիական շուկա։ Հայկական ապրանքների համար կստեղծվեն իրացման հասանելի շուկաներ, նախադրյալներ կստեղծելով արտադրության ծավալների աճի համար։ Նոր հնարավորությունների ընձեռում Հայաստանի քաղաքացիների համար ձևավորվելու է աշխատուժի միասնական շուկա և աշխատանքային միգրացիայի համար ստեղծվելու են նոր պարզեցված պայմաններ ԵԹՄ երկրներում աշխատանքի տեղավորման գործընթացում։ ԵԹՄ երկրների հետ սահմանին հատման պարզեցված ցուցակարգ, ԵԹՄ միասնական շուկայից օգտվելու հնարավորություն։ Ես խնդրում եմ ձախողումը մի քիչ լռություն։ Հայաստանում օտարերկրյա ներդրողների համար նոր հնարավորությունների ընձեռում։ ԵԹՄ երկրների հետ համագործակցության շրջանակների ընդլայնման պայմաններում Հայաստանը ավելի գրավիչ է դառնում օտարերկրյա ներդրողների համար։ Բացառիկ հնարավորություններ ընձեռնելով վերջիններից ավելի պարզեցված կարգով դուրս գալ դեպի եվրասիական շուկա։ Դրա հետ մեկտեղ ներկայումս եվրոպական երկրների, ինչպես նաև ԱՄՆ-ի, Ճապոնիայի, Կանադայի, Շվեյցարիայի, Նորվեգիայի կողմից Հայաստանին տրամադրվում է արտոնությունների ընդհանուր համակարգի ռեժիմը, ինչը ավելի գրավիչ է դարձնում Հայաստանը ԵԹՄ երկրների ներդրողների համար։ Հետևաբար կարելի է զրահանգել, որ Հայաստանը նոր պայմաններում կարող է հանդես գալ որպես տնտեսական և տեխնոլոգիական բազմակող համագործակցության հարթակ։ Ներմուծման մաքսատուրքերի
Բարձրացման պարագայում ակնկալվող դրական միտումները։ Ներմուծման մակսատուրքերի ավելացումը, ապահովելով հայկական ապրանքի գնային առավելությունը, պայմաններ կստեղծի տեղական արտադրության ծավալների աճի և նոր ապրանքատեսակների արտադրության համար, քանի որ կապահովի վերջիններից գնային առավելությունը ներքին շուկայում։ Ներմուծման մակսատուրքերի բարձրացումը կբերի նաև Հայաստան Հանրապետության պետական բյուջեի մուտքերի ավելացման։ Շուկայական պայմանների բարելավում։ Եվրասիական տնտեսական միության Հայաստան Հանրապետության անդամակցությունից հետո ձևավորվելու է միասնական շուկա, ինչը ենթադրում է ապրանքների, ծառայությունների, կապիտալի և աշխատուժի ազատ տեղաբաշխման ապահովում, առևտրաաշխարհային կազմակերպության շրջանակներում սպասող զարգացումներ, Ղազախստանի և Բելառուսի հետագա անդամակցությունը ԱԱԿ-ին և արդյունքում ԵՏՄ բոլոր անդամների ԱԱԿ լիակատար անդամակցությունը հնարավորություն կտա ԱԱԿ-ում ԵՏՄ միասնական ներկայացական և քշրի մեծացմանը։ Վերջինս առավել մեծ հնարավորություն կտա ԱԱԿ շրջանակներում ԵՏՄ անդամակցության հավաքագրման շուկայի պաշտպանության համար։ Հարգելի գործընկերներ, այստեղ անդրադառնում եմ մի քանի ելույթների, որտեղ հիմնականում խոսում եմ, որ օտարերկրյա ներդրումների անկում կարող է տեղի ունենալ այս միության անդամակցելուց։ Ես խնդրում եմ փոքրիկ պատմական էքսկուրս կատարենք և դինամիկան նայենք Ղազախստանի, Բելառուսի ներդրումների հետ կապված։ Ինձ թվում է, որ այս իրավիճակի մեջ այդտեղ ընդհակումներ չեն եղել, ընդհակառակը ներգրավումներ են եղել, և եթե այստեղ մենք օրինակ ենք բերում հետ ճգնաժամային տարիների տնտեսական աճի դինամիկայի օրինակներն ենք բերում, ես խնդրում եմ, ոչ թե այդ օրինակները սահմանափակենք միայն Ղազախստանով և Բելառուսով և կապենք ԵՏՄ-ի անդամակցության հետ, այլ ցանկացած եվրոպական երկիր վերցրեք։ Իտալիա, ցանկացած երկիր, Իտալիա, Գերմանիա, կարող է գնալ Կիպրոս, Իրան, մյուսները, ոչ եվրոպական երկրները, այդտեղ այդ նույն դինամիկան եղել է, հետ ճգնաժամային տարիներին տնտեսական աճի անկման դինամիկան եղել է, և պետք չէ յուրաքանչյուր նման օրինակներ կապել Եվրասիական տնտեսական միության անդամակցության հետ։ Ռիսկայնության հետ կապված, ասում եմ, ցանկացած գործակ, դա կլինի տնտեսական գործակ, կլինի պայմանագիր, իր մեջ պարունակում է ռիսկայնություն։ Իսկ դուք համատել եք ռիսկայնություն այն պայմաններում, երբ որ մենք անդամակցեցինք եվրոպական ԵՄ-ին, եվրոպական միությանը։ Արդյոք համատել եք, թե ռիսկայնության դաշտ պետք է մտնեինք։ Եվ ընդ որում շատ հետաքրքիր է, որ այս գնահատականները հենց արևմուտքը ավելի լավ է տալիս, քան մենք, քան մեր գործընկերները։ Նրանք շատ հանգիստ են այդ մարդիկ, և ըմբռնում ոյ եմ ետնում, և մարդիկ ասում են, մենք անվտանգության տեսանկյունից այլ ընտրանք չունեինք, և նրանք ողջունում են այս քայլը, և շարունակում են մեզ հետ բանակցությունները և հետագա տնտեսական համագործակցությունը։ Այստեղ վերևս նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի արտահայտությունը, որը խոսում էր իր պետության անունից, և որը նույնպես դրական էր գնահատում մեր այս մոտեցումը և պատրաստ էին նույնպես համագործակցության։ Շատ թմբկահարվեց այն խնդիրը, որ այսօր, երբ որ պատժամիջոցներ են կիրառում Ռուսաստան դաշտության նկատմամբ, կարող է շատ բացական անդրադարձ ունենալ մի եվրոպական տեսական միության անդամակցությունը։ Ես խնդրում եմ մի փոքր ուշադրություն դարձնենք այդ խնդրին։ Ինչի ստեղծվեց այդ ամենը։ Տարիներ առաջ արդեն սկսվել էր Ռուսաստանի և եվրոպական երկրների տնտեսական դինամիկ աճը, ապրանքաշրջանության ավելացումը, որը բավական հետաքրքիր ապագա էր խոստանում, և բնականաբար կային պետություններ, որոնք ձեռք չէին տալի դա։ Եվ ուկրաինական դեպքերը մատի փաթաթան սարքելով, Ամերիկայի Միացյալ Նահանգների անմիջական միջամտություն ունեցավ ուկրաինական դեպքերի վրա, ընդգրկելով ամբողջ արևմուտքը, և սկսեցինք իր պատժամիջոցներ, որի միջոցով կարողացան խարխլել Եվրոպայի և Ռուսաստանի տնտեսական համակարգչության հետագա աճը։ Եվ արդեն ավելին են ցանկանում, որպեսզի Ռուսաստանին հասցնեն սնանկացման, բայց և եվրոպացիները, և արևմուտքի ամբողջ ժողովուրդը լավ գիտակցում է, որ միջուկային հզոր գերտերություն հանձնացող Ռուսաստանը, եթե գնա ֆորս մաժորային իրավիճակի, ինչ կարող է լինել իրենց անվտանգության հետ։ Եվ այդ հարցը բարձրացնում են շատ խստորեն, և դրա վառ ականատես եղանք Գերմանիան Բունդեսթագում, երբ որ Մերկելին դրեցին շատ անհարմար վիճակի մեջ, ոչ միայն այլ քաղաքական ուժերը, այլ յուրայինները, իդեմս արտաքին գործերի նախարարի այդ պատժամիջոցների կիրառման հետ կապված, այնպես որ կարող ենք բոլորս հանգիստ լինել, որ այս իրավիճակը երկար շարունակություն չի կարող ունենալ, և այդ խնդիրները նույնպես պետք է կարգավորվեն։ Եվ նաև ես զարմանք եմ հայտնում իմ
Եվրոպական տեսական միության ընդդիմադիր գործընկերների այսպես հուզմունքի վրա, անհանգստության վրա, երբ որ նույն արևմուտքը և նույն ամերիկացիները շատ հանգիստ են իրավիճակին վերաբերվում, ես զարմանում եմ ձեր անհանգստության վրա, ինչի եք անհանգիստ և նույնիսկ հուզված, պետք չէ հուզվել այդքան, պետք չէ անհանգստանալ, ես հասկանում եմ, ես ըմբռնում եմ մտնում, թե ինչու մի քանի պատգամավոր պետք է դեմ քվեարկեն, իհարկե միայն չեմ կարողանում Ռուբիկ Հակոբյանի դեմ քվեարկելը պարզաբանել, թե նա ինչու պետք է դեմ քվեարկի, իհարկե դա իր առանձին գործն է։ Իսկ մեկ գիշերվա հետ կապված, այստեղ պարոն Ռուստամյանը շատ հստակ ձևակերպեց, որը մեկը չի կարող ասել, որ այս խնդիրը կարգավորվել է մի գիշերվա ընթացքում։ Ես չեմ ուզում պատմական էքսկուրսներ կատարել հարյուրամյա և հազարամյա պատմությունները, միայն կարող եմ ասել անկախությունից հետո մեր համար մեկ ռազմավարական գործընկեր եղել է Ռուսաստանի Դաշնությունը, արդեն իսկ այդ հարցը անկախության առաջի օրվանից որոշված էր, որ մենք պետք է մեր ռազմավարական գործընկերոջ հետ շարունակենք մեր հետագա գործունեությունը։ Պետականության կորցնելու հետ կապված, մենք պետականությունը շատ դժվարությամբ ենք ձեռք բերում իր անկախությունը։ Մեկ անհանգստանը, որևէ մեկը կորցնելու ցանկություն չունի, մենք այս քայլին գնում ենք ամրապնդելու համար։ Եվ այստեղ պարոն Շարմազանովը շատ հակիրճ և լավ ձևակերպեց նաև Ղարաբաղի հետ կապված խնդիրը։ Ձեռքներս հեռու պահենք Արցախի, անկախ Արցախից։ Արյան գնով ձեռք բերված անկախությունը, որի համար մեկ երաշխավոր Հայաստանի Հանրապետությունն է, նա պետք է մնա առանձին անկախ պետություն, ինչ որ այժմ կա։ Ես խնդրում եմ, որ շահարկումներից հեռու մնանք և չօգտագործենք այդ խնդիրը։ Իսկ եթե մենք ուզում ենք հուշեք, թե Նազարբայևը ինչ արդ պետք է բարձրացնի, ինձ թվում է Նազարբայևը շատ լավ գիտի, ինչ արդ պետք է բարձրացնի, պետք չէ մեր ընդդիմադիրների կողմից հիշեցնենք Նազարբայևին, որ մաքսակետի հարց բարձրացնի և մյուսները։ Դա ավելորդ ինֆորմացիա է, նրանք այդ ինֆորմացիային շատ լավ տիրապետում են, և այդ պայմանավորվածությունների մասին, ինչի մասին որ խոսում եք, հետագայում ինքը և Ղազախստանի ղեկավարը և Բելարուսի ղեկավարը դրանք կբարձրաձայնեն, այնպես որ անհանգստանալու կարիք չկա։ Հայաստանի Հանրապետական խմբակցությունը ողջունում է այս քայլը և մենք կողմ ենք քվեարկելու։ Շնորհակալություն։ Քին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյան։